Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաք Սանկտպետերբուրգում մեկնարկել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանը, որին մասնակցում է նաև Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ նստաշրջանի ընթացքում գլխավոր քարտուղարի պաշտոնի համար դիտարկվում են մի քանի թեկնածություններ, բայց որոշում դեռ ընդունված չէ։ Շարունակվում է այս հարցի քննարկումը, կան տարբեր թեկնածուներ, նախագահները կքննարկեն։ Պեսկովի խոսքերն է մեջբերում 10 գործակալությունը։ 2003 թվականից ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնը զբաղեցնում է Ռուսաստանի ներկայացուցիչ Նիկոլայ Բորձուժան։ Երկու ամիս առաջ Երևանյան գագաթնաժողովի ժամանակ նախատեսվում էր, որ ռազմաքաղաքական դաշինքի գլխավոր քարտուղարի պաշտոնը ռոտացիոն կարգով ստանձնելու է Հայաստանի ներկայացուցիչը, սակայն նիստի ավարտին հայտի դարձավ, որ հարցը օրակարգից դուրս է եկել։ Նախագահ Սարգսյանը հայտարարեց, որ գլխավոր քարտուղարի փոփոխության հարցը քննարկվելու է Սանկտ Պետերբուրգում կայանալի գագաթնաժողովին։ Արդյոք այս անգամ Հայաստանի ներկայացուցիչը կգլխավորի ՀԱՊԿ-ը։ Ազատության հետ զրույցում արտաքին գործերի նախարարության մամլոք քարտուղար Տիգրան Բալայանը հստակ պատասխան չտվեց։ Օրակարգի եւ բովանդակության եւ քննարկված հարցերի տրված լուծումների առումով կլինի համապատասխան հաղորդագրություն։ Գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վելուցական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանը վստահ է, որ Հայաստանը մի քանի թեկնածուչեր ներկայացնի։ Իսկ Պեսկովի հայտարարությունն ըստ քաղաքագետի վկայում է այն մասին, որ ռազմաքաղաքական կազմակերպության ներսում լուրջ խնդիրներ կան։ Հայաստանը մեկ թեկնածու կներկայացներ, ինչքան ես գիտեմ, ոչ պաշտոնական այդպես տեղեկությամբ համաձայն, որ նորից պարոն Խաչատուրովին ներկայացնում է Հայաստանը, ներկայացրեց Հայաստանը, ու ինչքան գիտեմ, ոչ մի երկրորդ թեկնածուի մասին Հայաստանի կողմից ոչ մի ինֆորմացիա չկա, ու տրամաբանությունը հուշում է, որ մեկին պետք է ներկայացնի երկիրը։ Զարմանալի է, որ լինելով այդ կազմակերպության անդամ, մենք չենք կարող նույնիսկ ռոտացիոն կարգով մեր հերթնա նշանակել մեր կողմից առաջադրված թեկնածուին։ Ու բացի դրանից դա ցույց է տալիս մյուս խնդիրը, ավելի վտանգավոր, ավելի մտահոգիչ։ Դա նշանակում է, որ ՀԱՊԿ-ում պետությունների, ՀԱՊԿ անդամ պետությունների շահերը ռազմական, պարզ ռազմական, ռազմաքաղական ոլորտներում չեն համընկնում։ Պետերբուրգյան հավաքին չի մասնակցում Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Մամուլում ավելի վաղ տարածված այս տեղեկությունը հաստատել է Ռուսաստանի նախագահի խոսնակը, հավելելով, որ Բելարուսի ղեկավարի բացակայությունը չի խոչընդոտի նախատեսված փաստաթղթերի ստորագրմանը, քանի որ դրանք նախապես համաձայնեցված էին և կուղարկվեն Բելարուս ստորագրման համար։ Պեսկովը նաև նշել է, որ Լուկաշենկոյի բացակայության պատճառների մասին լավ կլինի խոսի բելարուսական կողմը։ Իդեպ ՀԱՊԿ-ի շրջանակներում Հայաստանի ռազմաքաղաքական դաշնակիցը հանդիսացող Բելարուսի ղեկավարը մեկ ամիս առաջ պաշտոնական այցով գտնվում էր Ադրբեջանում և հայտարարեց, որ ինքը վարձահատույց կլինի իրեն շնորված Հեյդար Ալիև շքանշանի համար։ Երևանյան գագաթնաժողովին էլ առողջական վիճակի պատճառաբանությամբ չէր մասնակցում Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբայևը։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի կարծիքով Ադրբեջանի հետ սերտ ռազմաքաղաքական հարաբերությունների մեջ գտնվող Բելարուսի ղեկավարի բացակայությունը կարող է կապ ունենալ Հայաստանի ներկայացուցչի ընտրության հետ։ Ինչից է առաջացել այդ խնդիրը Հայաստանի ներկայացի հաստատել գլխավոր քարտուղար։ Դա առաջացավ նրանից, որ Ադրբեջանը մտահոգություն հայտնեց նույն Բելարուսի, նույն Ղազախստանի, նույն Ռուսաստանին, որ իրանք դեմ են, որ Հայաստանի, ասենք, գեներալիտետի ներկայացիչները, գեներալներից մեկը լինի ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար։ Ադրբեջանը դեմ էր։ Հիմա դուք կարող եք ասել, չհասկացաք, Ադրբեջանը անդամ չի։ Ահա, ստացվում է, որ Ադրբեջանը, չլինելով ՀԱՊԿ-ի անդամ, ունի ՀԱՊԿ-ում ավելի մեծ ազդեցություն, քան ստե Հայաստան։ Այսօր Պետերբուրգում տեղի է ունեցել նաև Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը, հաղորդվում է, որ տնտեսական միության անդամ երկրների նախագահները ստորագրել են ԵՏՄ Մաքսային նոր օրենսգիրքը։ Հաջորդ տարվա հուլիսից ուժի մեջ մտնող օրենսգրքով նախատեսվում է պարզեցնել միության անդամ երկրների միջև Մաքսային վարչարարությունը։